մենք գնացել ենք ընտրությունների այս կարգաչի կարգավիճակով, նախընտրական շրջանում մենք չենք հայտարարել, որ մենք ընդդիմություն ենք, մենք ասել ենք, որ լինելու ենք այն, ինչ որ կանք, այլ ընտրանքային քաղաքական ուժ։ Հիմա այս ընթացքում մենք ծավալել ենք գործունեություն ազգային ժողովում, ես չեմ կարծում, որ դա ինչ որ բան պակաս է մնացել զուտ նրա համար, որ մենք չենք հայտարարել որպես ընդդիմադիր։ Եթե զգանք, որ դա շատ կարևոր է, իդեպ ասեմ, մենք տուժում ենք դրանից, մի անգամ ասել եմ, մենք դրանից տուժում ենք, որտեղ կանոնակարգով նախատեսված են արտոնություններ, առավելություններ, ելույթների իմաստով ընդդիմություն հայտարարած ուժերի, մենք դրանից չենք կարողանում օգտվել։ Քան այն հարցը։ Ներածում եմ, ես հարցը։ Եթե կա մի ժամանակ, որ գտնեք, որ ես հայտարարեմ, այդ ժամանակ հարցություն չեք տեսնի այն հայտարարությանը, գարի ընդդիմությանը, հայտնի եկեղեցի եկեղեցու բազման առողջության ժամանակ նա ասել, որ Բարգավաճ Հայաստանը ընդդիմություն չի լինի։ Չենք տեսնի իհարկե, որտեղ դա տարիներ առաջ էր։ Խնդրեմ ձեր հարցը ներկայացրեք։ Երբ որ որոշենք դառնալ